մենք սկսենք արդեն, ուշացողներ կլինեն, բայց մենք սկսենք, ուր թողյան ծորեն, որ պետք ուշանալ։ Լավ, ուրեմն 4-րդ անգամվա համար ողջունում եմ ձեզ Ճարտարապետ Հայաստանի Ճարտարապետության Երիտասարդական Ակումբի Ճարտարապետական Հանդիպումների շարքից։ Այսօրվա մեր հյուրը Միսակ Նախոստիկյան, ինձ թվում է շատ եք ճանաչում եք, շատ ներկայացնելու բան ինձ չունեմ իրադեպքում, բայց ես շատ ճանաչում եմ, գիտեմ, որ Միսակը դասավանդում է Հայաստանի միակ ճարտարապետական գուհում ու վստահ եմ, որ շատերը, ովքեր առաջվում են վերջի շրջանում այդ գուհի հետ, կարևորում են Միսակի գոյությունը այդ գուհում։ Եվ կարծում եմ, ես համար շատ հաճելի է ընդունել Միսակին այս դահլիճում, որը մնացած շարքի հետ գալու ամբողջացնելու է այս ամբողջ պրոցեսը։ Քանի որ վերջում կարող է շատ ուրիշ ընթացքով ընդհանամեն, ու ես չհասցնեմ մի քանի հարկարություններ անել, ես հիմա արագ-արագ անեմ, որ այդ ընթացքում ու վերջում մանը կազմակերպչական հարցերով չծանրաբեռնենք, ներողնենք, որտեղ վստահ եմ շատ մտածելու բան կունենանք։ Ուրեմն երկու շաբաթ հետո, մյուս շաբաթ մենք ունենք հանդիպում, երկու շաբաթ հետո նորից նույն դահլիճում, մենք կհանդիպենք Ալեն Ամիրխանյանի հետ, ով հիմա մեր հետ է, ու կխոսենք քանան ճարտարապետության մասին և այդ ուղղությամբ կզարգանա ամեն ինչ։ Նաև ասեմ, որ մյուս շաբաթը ճարտարապետական առումով մեր քաղաքում բավականին ակտիվ է դիտելու, երեքշաբթի օրը ճարտարապետության ազգային թանգարանը բացվելու է, Երևանյան առաջին ճարտարապետական բիենալեի 60-ն ալինելու, դե աջակցող դիտաժողով ալինելու, խնդրում եմ վիճայները անջատեք, այսօր չխանգարում ես։ Նեսվոր հետևեք Facebook-ում ճարտարապետության էջին ու այդ առումով շատ ակտիվ է դիտելու, այսքանը ես էլ չեմ տարբերվում։ Ենթադրում ես համբարձում և ծերկան շնորհակալություն եմ այդ հրավերյանը, բայց շատ ուրախ եմ, այսքան ես ասած մարդկանցների զալիքը թման շատ ներկան է։ Հիմա ինչ եմ ուզում ասել, ես շատ որ կազմակերպը դասարանը հիմնական սահակի անվազում, ինչպես ուրիշը կազմակերպում, ինքը լավ շախտի բնույթ ունի։ Այստեղ խոսում են Սարհատը ունկնում է, որ կարծում է, որ մի բան կասի, բերում է։ Ես հույսով եմ, որ ժամանակի ընթացքում ոչ թե ընդհանուր տենց փառատոնային կլինեն այս մեթավակները, այլ ուղղված, այսինքն չեն լինի, այսինքն ասում են անեկդոտ կա, չէ՞, Մեսրոպ Մարտոցը, Վինիպուխը, Չինգաչուկը, այդ անեկդոտի նման չի լինի։ Ես հիմա այստեղ ներկայացնեմ այդ պերսոնաժներից մեկը, Կոզենայի Չիբուրաշկայի անունից խոսել, ինձ որպես իմ սիրած պերսոնաժ, սուրաբար էնդոկրինոլոգիայի անունից եմ խոսում, ինչի համար, եթե հիշում եք Մինինո ֆիլմը, այնտեղ ուրիշի հասեղ մեջ, չի եմ, հիվանոցում հավաքվել էին լոչիկ և բարորդ, օտաչու և բարորդ, և այնտեղ ներկայանում էին որպես էնդոկրինոլոգ, որ տեղ ունենան։ Հիմա, քանի երբ որ լեգիտիմացիոն հարցերը կասկածելի են մասնագիտական, բոլորը կաղնավաղային սկզբունքով են հանդես գալիս։ Ինչ եմ ուզում ասել, այդպիսի տեղ չկա, կամ համենայնդեպս սահմանված որոշակի չկա, որից ես խոսում եմ։ Ես չգիտեի ով ալ ինը դահլիճում, ես տեսնում եմ իրոք ներից ճարտարապետական ուսանողներից բացի ուրիշ մարդիկ էլ կան։ Խոսքը այդ անհասկանալի դաշտի մեջը և անհասկանալի տերից, հիմա փորձենք ճշտել դա ինչ է։ Վերնագիր չէ գրված երկրորդի սարվար, ես ուզում եմ բնապան ավելի շուտ, քան վերնագիր։ Դա կանի խոսքն է, ով որ ճարտարապետի գուցե տեղյակ չմի, Գրիգորի Կան, դա Ֆիլադելֆիայի ճարտարապետը, որը 20-րդ դարի կարևորագույն դեպքերից է, այսինքն շատ հայտնի մարդ։ Նա այսպես մի ֆրազա ունի, և ես չեմ ճշտի ֆրազան որտեղից է, որտեղ ճարտարապետների դեպքում, հատկապես Լուիս Կանի դեպքում, նրանք այսպես ասված ֆրազներ են ռետորական ժեստով։ Նա ասում է, ճարտարապետական կոմպոզիցիան հորինվածքը ոչ մի առնչություն չունի վիզուալության հետ։ Ես դա այդ ֆրազան ընդունում եմ որպես բնական ու ուզում եմ հասկանալ ինչի նկատմամբ է մարդը, կամ ինքը չգիտենք ինչի նկատմամբ, ինձ համենայնպես ուզելու պատճառներից։ Առաջինը կարող եմ ասել, դա ուսանողների հետ շփումն է,
որոնցից շատերը այստեղ են, որ երբ որ նախագիծ են անում, շատ մեծ ուշադրություն է, թե մարդը ինչ կտեսնի, որտեղից ինչ ռակուրս է բացում, մի բան շատ կարևոր է բնականաբար, բայց եթե լսենք կանոն ու լուրջ ընդունենք, մի մարդու, որի այդ ասույթները երբեմն այնպես է, ոնց որ առաջին անգամ ինքն է ասում, ինքը մոդեռնիստական այդ պաթոսը գրող հեղինակներից է, նենց համեստություն կամ ժրհրում, դեռ բաներ չկա. Եվ դրա համար ասում, կոնտեքստները այս դեպքում կարևոր չի, թե որտեղ ասում, ինքը տենց կարող ասի. Հիմա ես այդ ասույթը այդ աչքով ուզում նայեմ, որ արդյոք տեսնելով է և տեսնել ինչ է նշանակում, այդ բարդ հարաբերությունը, մեկը ֆենոմենոլոգիական սկզբունքը, որ մի բան ինքն իրան ցույց է տալիս, երևույթաբանություն, հայերեն ասենք, մյուսը կոնստրուկտիվ է, արարողական կամ էքսպրեսիոնիստական մեկնակետը։ Լավ, հիմա այդ նախաբանը ասեցի, հիմա ուզում եմ սկսել նախ երկու փոքրիկ բանով, մեթոդի հետ կապված, ոնց ենք խոսել։ Առաջինը, տեսեք, սենց բարդ ինչ-որ բաներ կա, սարքա, բարդ մեր իմաստով, աշխարհի իմաստով ուղղվում է շատ հետ, և կա ֆլիփ չարտ հասկացողությունը, հիմա PowerPoint կոչվածն է, չէ՞ հաճախ օգտագործում, որ սլայդեր եմ ցույց տալիս, որ կանգնած խոսում ես, այդ սլայդը ինչի՞ է PowerPoint, դա PowerPoint-ով թարգմանում ենք, որ ինչ-որ ձևով ամենից ուժի իշխանության հետ կապում, այնտեղ ինչ-որ ռեթի վրա կանգնած ես, դու սերտում ես ոճակներ, մարդկանց ինչ-որ բաներ այրևում, մագիայի տեսարան, ամույսն հանցնենք, ինչ-որ բան է տեղի ունենում, և դու այդ PowerPoint-ի դոթին ես կանգնած, այս բանը, որ մենք ուզեցինք անել, այնքան էլ PowerPoint չի, այսինքն եթե դու կարծ ունեք, կարող եք գալ խզբզել այստեղ, և դուք էլ եք մասնակցում, սա այս նույն հին մեր սիրելի գրատախտակի այսօրվա բանն է, որ մեծացնում է ու ուժեղացնում է, բայց այստեղ իհարկե մի խորամանկություն էր կա, ես ուզում եմ ժամանակակից արվեստական Կարեն Անդրեասյանը ասել, այդ տեխնոլոգիաների անելի պայմանականությունների աստիճանի բազմապատկան մասին ուշադրությունը դրավել։ Երբ որ ես նկարում եմ թղթի վրա, ասենք ցանկացած բան չկազմեմ ես ու կնամի, ասենք է։ Սա շատ մարդկային այն իմաստով, որ ածուխովը ձեր տալ կարելի է, կարելի ոտել ձեռքը կերտոտեր չէ, ինքը շատ հասկանալի մեդիա է։ Նույն ձեռքը ձեր քարանձավում կարելի վրա նկարել, ինքը ջերմ է։ Սա ինչ-որ չգիտեն ինչ էլեկտրոններ, այնտեղ չգիտեմ ինչ են անում, ինչ-որ մի բանը պրոյեկտում է, գիտենք, որ լինում է, հիմա ասում է, եթե կեր խաղարկներ չեն քանդում, միանգամ գիտենք, որ կամպյուտեր ասել, որ ինչ քանդեր, առաջ քանդում էին։ Հիմա այս մեթոդը, որ ես ուզում եմ ստեղ գործածել, այս ջերմության և այս մագիայի զուգադրումը, դա շատ ընդունված, օրինակ մեր հայի արվեստագետներից տեսնենք Սարգիս Զաբունյանը, ֆրանսիացի, ֆրանսահայ, ոսեզի ծագումով, նա այդ օրինակներում գուցե Կարեն Ավելյան օրինակում է ստուգիշի, ակվարելը անում բանի մեջ, ջրի մեջ, այսինքն սենց ակվարիում եպես թասեր ունի թափանցի, թատախում է վրձինը ակվարիում մեջ ու ջրի մեջ բաց է թողում, այս բոլոր տեսել եք, ժրամանք եպի հատրելի էլ է, ներկը ոնց է ջրի մեջ նյանդավուզգուտ է կամ հանցրում։ Այդ էֆեկտը հնարավոր անել պահի տալ, այսինքն պահը, դիտելով ես ներկը թաթախես լինի, դա դառնում է հանրային ոլորտի առարկա, երբ որ այսպես մի ուրիշ տեխնոլոգիա իրան նկարում է։ Կանգնած պատի վրա մենք մեծ կարող ենք ոչ, ասենք, Բրոդվեյի եկանքով տեսնենք, ոնց ակվարելը ջրի մեջ է։ Այդ մի հատ փորձ է այդ հինցի մարդկային մակարդակը, այդ տակտիլ նույնիսկ էլ շրկումը, վերածել ուժեղացնել, որովհետև եթե ես այսօր նկարեմ ձեր չարքի վրա, դա չի հնչում էլեկտրոնային վերարտադրության դարաշրջանում ասենք ասում։ Դա լինում է անարտահայտիչ։ Սա խոսում եմ ես իմ վարելու հետ կապված, իմ